Օրակարգային 24-րդ հարցով ձեր քննարկմանը ներկայացվում է ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանի կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի փաթեթի վերաբերյալ կառավարության եզրակացությունը։ Բանն այն է, որ պատգամավորն առաջարկում է քրեական օրենսգրքի 153-րդ հոդվածում, իսկ մասնավորապես խոսքը վերաբերում է կեղծ տվյալներ հայտնելու, կեղծ փաստաթուղթ ներկայացնելու կամ որևէ այլ եղանակով մեկ ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվյարկելու համար ինչպես տուգանք, այնպես էլ ազատազրկում։ Պատգամավորն առաջարկում է, որ այս նախաձեռնությամբ տուգանքը որպես այլ ընտրանքային պատժատեսակ դուրս բերվի սանկցիայից և այդ հանցագործության համար մնա միայն ազատազրկումը։ Խնդիրն այն է, որ այս հարցը իմ խորին համոզմամբ ունի երկու այսպես ենթատեքստ, ինչպես իրավական, այնպես էլ քաղաքական։ Թույլ տվեք նախ իրավական տեսանկյունից ներկայացնել մեր հիմնավորումները։ 153-րդ հոդվածի սանկցիան քրեական օրենսգրքի ողջ տրամաբանությանը համահունչ նախատեսում է պատժի անհատականացման սկզբունքին համապատասխան պատիժների հնարավոր այլ ընտրանքային եղանակներ, թույլ տալով, որպեսզի դատարանը կոնկրետ յուրաքանչյուր դեպքում ոչ թե պարտադրված լինի նշանակել կոնկրետ մեկ ուրեմն պատժատեսակ ազատազրկումը, այլ պատժի անհատականացման սկզբունքից ելնելով որոշի, որ օրինակ մեղավոր ճանաչման տվյալ դեպքում ինքը որոշի, որ դատապարտցալին առավել նպատակահարմար է, օրինակ առանց հասարակությունից մեկուսացնելու պատժի նպատակներին հասնելը։ Այստեղ և արդարության ու պատասխանատվության անհատականացման սկզբունքը խնդիր ունի, որոշակի առումով խնդիր կա այս սկզբունքի հետ, ինչպես նաև օրինակ 61-րդ հոդվածում, երբ նշված է, որ հանցագործության համար նախատեսված պատիժներից առավել խիստը նշանակվում է, երբ նվազ խիստ տեսակը չի կարող ապահովել պատժի նպատակները, այսինքն հնարավորություն որոշակի հայեցողության։ Միևնույն ժամանակ պիտի նշեմ, որ քրեական օրենսգրքի նոր նախագիծն է մշակվում և այդ նոր նախագծում ևս հետևյալ սկզբունքները, որոնք ես բարձրաձայնեցի արդեն նախորդիվ, ըստ էության ամրագրված են։ Ասեմ նաև, որ ուսումնասիրվել է միջազգային փորձ և փորձը ցույց է տալիս, որ նմանատիպ հանցակազմերի համար սկզբունքորեն միշտ տուգանքը կա որպես այլընտրանքային պատժատեսակ նախատեսված։ Սա իրավական տեսանկյունը, որ մենք կարծում ենք, որ քրեական օրենսգրքի ընդհանուր տրամաբանության հետ որոշակի խնդիրներ ունի և հակասություն ունի ներկայացված նախաձեռնությունը։ Բայց միևնույն ժամանակ հաշվի առնելով, որ սա նախընտրական տարի է և կան որոշակի քաղաքական հարցադրումներ այս հարցի հետ կապված, ես խնդրում եմ այստեղ քննարկում ծավալել պարոն վարչապետ և քննարկման միջոցով որոշել նպատակահարմարությունը քաղաքական տեսանկյունից այս օրենսդրական նախաձեռնության։ Ինչ հարցեր կան, կարևոր հարց են քննարկում, եւ ցանկանայի կարծիքներ լսել։ Համեցեք, բանում Մինասյան։ Պարոն վարչապետ, կարծում եմ, պատգամավորի առաջարկությունը վերաբերում է ստեղծված վիճակում հաճախ դիտվող այնպիսի երևույթների, երբ խախտումները տեղի ունենում և դրա արդյունքում տուգանքի միջոցով փորձ է արվում պատժել, կամ պետք է խստացնել տուգանքի չափը, կամ առնվազն նախատեսել այնպիսի դեպքեր, որոնց բացակայության դեպքում կարող է նոր միայն տուգանքը կիրառվել, այսինքն փորձել դատարանին նաև որոշակի չափանիշների սահմաններում դնել, բացի ընդհանուր դատավարական չափանիշներից։ Դե տուգանքից միջև ազատազրկում կա, ասեցիք։ Պարոն վարչապետ, ես կարծում եմ, այստեղ պետք է վստահենք դատարանին հնարավորությունը ձեռելով անհատականացնել պատիժը։ Կան բազմաթիվ դեպքեր, երբ շատ ծանր է անցագործությունը կամ հակառակը, այդքան ծանր չէ, պատահական չէ, որ մենք տուգանքը որպես քրեական հանցագործության համար պատժատեսակ սահմանել ենք, այնպես որ ինձ թվում է այստեղ շատ արհեստական և կոշտ է, իհարկե հասկանում քաղաքական կոնյունկտուրայի ձիրներով առաջարկություն է արված, բայց նրանով մենք իսպար վերացնում ենք դատարանի դերակատարումը, ինչ չգիտենք, որ գյուղերում լինում են դեպքեր, ամուսինը կնոջ անձնագրով գալիս է քվեարկության, խախտում է անում, այո, ենթակա այդ մարդը ազատազրկման չեմ կարծում, այնպես որ ինձ թվում է իրավական առումով սխալ է նախագիծը։ Այլ կարծիքներ։ Ես ինքս իհարկե ուսումնասիրել եմ և նայել ենք, նաև իհարկե մասնագետներին զեկուցել եմ, որ օրինակ Գերմանիայում, Շվեցարիայում գործում է և տուգանքը և ազատազրկումը։ Բայց քանի որ մենք մեր առջև իշխանություններս խնդիր ենք դրել այս քաղաքական թիմը, որպեսզի էապես բարձրացնենք մեր հանրային վստահությունը ընտրությունների նկատմամբ, ես կարծում ճիշտ կլինի, որ մենք տանք համաձայնություն և ազգային ժողովը թող որոշի, բայց իրոք ես էլ եմ համաձայն, որ իրավական առումով ճիշտ չի, բայց քաղաքական առումով, որպեսզի մենք նաև զերծ մնանք,
այլ ոչ օբյեկտիվ քննադատություններից տանք այդ հնարավորությունը եւ մեր քաղաքացիներն էլ բացատրենք, որ նման խախտումներ չգնան։ Կան այլ կարծիքներ։ Դեմ կարծիքներ կան, թե չկան հաստատենք, օրակարգի 25-րդ հարցը։ Հարգելի գործընկերներ, օրակարգային 25-րդ հարցով ձեր քննարկմանը ներկայացվում է պրոբացիայի մասին, պրոբացիայի պետական ծառայության մասին եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Այս նախագծերի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է մի շարք իրավական ակտերով։ Առաջին հերթին Հանրապետության նախագահի 2012 թվականի Հայաստանի Հանրապետության իրավական եւ դատական բարեփոխումների 2012-16 թվականի ռազմավարական ծրագիրը եւ ծրագրից բխող միջոցառումների ցանկը հաստատելու մասին կարգադրությամբ։ Ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության գործնեության ծրագրով 2015 թվականի կառավարության արձանագրային որոշման փոխանցման արժանացած պրոբացիայի ծառայության հայեցակարգով եւ այլն։ Բնականաբար օրենքների հիմքում դրված են նաեւ միջազգային չափանիշներ, Տոկիոյի կանոններ, միջազգային լավագույն փորձ։ Ինչի առաջարկվում ըստայության այս նախագծերով։ Նախ խոսքը վերաբերում է նրան, որ այդ ընտրանկային խափանման միջոցների, ազատությունից զրկելու հետ չկապված պատիժների, անվտանգության միջոցների, պատիժը պայմանականորեն չկիրառելու, պատիժը պայմանական վաղաժամկետ ազատելու հետևանքով փորձաշրջան նշանակելու, պատիժի կրումից ազատելու, պատիժի կրումը հետաձգելու նկատմամբ պիտի իրականացվի վերահսկողություն, անձի վերասոցիալականացում, նրա նկատմամբ հսկողություն, ուղղորդում եւ աջակցություն իրականացնելու միջոցով։ Մի քանի առանցքային հարցադրումների եմ ուզում անդրադառնալ։ Առաջին հերթին, նախ եւ առաջ սկսենք նրանից, որ պրոբացիայի ծառայությունը ստեղծվելու է քրեակատարող կան վարչության այդ ընտրանկային պատիժների կատարման ստորաբաժանման հենքի վրա։ Բայց բնականաբար մի շարք այլ նոր կարևոր գործառույթներ են վերապահվելու այդ ծառայությանը։ Այս փուլում ես ուզում եմ շատ կարևոր մի շեշտադրում անել։ Այս նախագծերի փաթեթը երկարատև քննարկումների փուլ է անցել։ Բավական երկար ուղի է անցել, մինչ այստեղ այսօր ձեր դատին ներկայացվելը։ Եվ քննարկումների առանցքում եղել է որ փուլում իրականացնել պրոբացիայի ծառայությունը, որ փուլում այն ավելի արդյունավետ կլինի, մինչ դատական պենիտենցիար պատժի կատարման, թե հետ պատժյա, հետ պենիտենցիար փուլերում։ Այսօր այս պահին մենք գնում ենք այն ճանապարով, որը կարող ենք հստակ ցույց տալ եւ երաշխավորել, որ ցույց եղած նախկին փորձը մեզ հնարավորություն է տալու դրանք արդյունավետ իրականացնել։ Այսինքն պրոբացիայի ծառայության գործառույթների ճնշող մեծամասնությունը կենտրոնացված է լինելու պատժի կատարման եւ հետպատժյա փուլերում։ Ինչ վերաբերում է նոր գործառույթներին, ապա սրանք պայմանավորված են Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության նոր եւ քրեական օրենսգրքի նոր նախագծերով նախատեսված այլ ընտրանկային խափանման միջոցների, դրանք են տնային կալանքը եւ վարչական հսկողությունը, ինչպես նաեւ նոր պատժատեսակների քրեական օրենսգրքով նախատեսված եւ անվտանգության միջոցների ներդրումը։ Բայց մի շատ կարևոր վերապահում, որ պրոբացիայի ծառայությունը կսկսի սրանք իրականացնել եւ պատշաճ կարգով ներդրումը կիրականացվի միայն այն ժամանակ, երբ այս նախագծերը կմտնեն ուժի մեջ։ Պիտի նշել նաեւ, որ խորհրդատվական զեկույցները, որոնք քննարկումների բավականին այսպես թեժ քննարկումների առարկային, խորհրդատվական զեկույցները այս պահին պրոբացիայի ծառայությունը պիտի ներկայացնի պատիժը պայմանականորեն չկիրառելու, պատժի կրելուց պայմանական վաղաժամկետ ազատելու, պատիժն ավելի մեղմ պատժատեսակով փոխարինելու, դատվածությունը հանելու վերաբերյալ։ Պետք է նշել նաև, որ պրոբացիայի ծառայությունը նոր եղանակներով եւ նոր գործիքակազմով է իրականացնելու, սա մենք նախատեսում ենք նաև ելնելով անհատական պլանավորման սկզբունքից, ըստ էության էլեկտրոնային հսկողության միջոցներ կիրառել։ Յուրաքանչյուր կոնկրետ դեպքում բնականաբար որոշում կայացնելով դրա կիրառման վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցի, քննարկումների այն երկարատև փուլը, որ անցել է այս նախագիծը, բայց միևնույն ժամանակ փաթեթի ծավալը հաշվի առնելով, ես չեմ բացառում, որ այստեղ եւս դեռևս կարող են լինել հարցադրումներ, եւ ես տեղյակ եմ, որ որոշ գործընկերներ ունեն հարցադրումներ, եւ դրա հետ կապված մենք պիտի որոշակի քայլեր իրականացնենք եւ քննարկումներ իրականացնենք։ Միևնույն ժամանակ մի կարեւոր հարց եմ ուզում ասել, որ այս նախագծերի փաթեթը այսչափ հրատապ ներկայացնելը պայմանավորված է մեր միջազգային պարտավորությունների կատարմամբ եւ մասնավորապես բյուջետային աջակցության հանգամանքով։ Այդ իսկ պատճառով, պարոն վարչապետ, այն խնդրանքը, որ հաջորդիվ ներկայացնելու եմ ձեզ, այն է նախագծերի փաթեթը ճանաչել անհետաձգելի, խնդրելու եմ իմային գործընկերներին, ովքեր ունեն որոշակի հարցադրումներ այս հարցի հետ կապված, ազգային ժողովում առաջին ընթերցումից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում ցանկացած ձևաչափով քննարկում ծավալելու, որտեղ խոսել եմ ազգային ժողովի իմ գործընկերների հետ եւ խնդրել եմ որոշակի առումով, այսպես ասենք, ըմբռնումով մոտենալ այն հրատապությանը, որ կներկայացվի փաթեթը, եւ դրանից հետո վերջնական տեսքով նախագծերի փաթեթը կներկայացվի արդեն ազգային ժողովի դատին։ Խնդրում եմ հաստատել եւ եթե հնարավոր է ճանաչել անհետաձգելի։ Կան հարցեր։
դեմ կարծիքներ, թե չկա հաստատենք և ճանաչենք անհետաձգելի